Դատախազը միջնորդեց բեկանել Քոչարյանին և մյուսներին արդարացնելու որոշումը։ Երևան 30 օգոստոսի Արմենպրեսը գրում է. Վերաքննիչ քրեական դատարանում ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի և մյուսների գործով շարունակվում է առաջին ատյանի դատարանի որոշման դեմ բողոքի քննությունը։ Արմենպրեսի տեղեկացմամբ գլխավոր դատախազի տեղակալ Գևոր Բաղդասարյանը ներկայացրեց դատախազության բողոքը և վերաքննիչ դատարանի միջնորդեց բեկանել առաջին ատյանի դատարանի ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, 2008 թվականին զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Սերյան Օհանյանին, 2008 թվականի ՀՀ պաշտպանության նախարարի տեղակալ Յուրի Խաչատուրովին և 2008 թվականին Հայաստանի նախագահի աշխատակազմի ղեկավար անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գևորչյանին արդարացնելու որոշումը և քրեական գործն ուղարկել դատարան նոր քննության։ Սահմանադրական դատարանի որոշմամբ քրեական հոդվածը, որով մեղսագրվում էր անբաստանյալների արարքը, դադարեց գոյություն ունենալ, բայց չդադարեց գոյություն ունենալ այն արարքը, որը կատարվել է և որը նկարագրված է իրենց մեղադրանքներում։ Այդ արարքները այդ նկարագրությամբ կարող են որակվել քրեական օրենսգրքի 309 հոդվածի 3-րդ մասով պաշտոնյական լիազորություն ներնացնելը, որն ազգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ, ասաց Բաղդասարյանը։ Սահմանադրական դատարանը 2021 թվականի մարտի 26-ին հակասահմանադրական և անվավեր էր ճանաչել Քոչարյանին և մյուսներին մեղսագրվող սահմանադրական կարգը տապալելու հոդվածը, որից հետո առաջին ատյանի դատարանը արդարացրել էր նրանց։ Ձայնագրություն. Հակերների մեծ խումբ սայ փորձում ջնջել. Ազգային անվտանգության ծառայության գեներալ մայորի աղմկահարույց բացահայտումները Սերժ Սարգսյանի հանձնարարությամբ է կատարվել։ Դեկտեմբերի 7-ին ԱԱՑ-ը ոչնչացված փաստաթղթերի վերաբերյալ ժողովուրդ օրաթերթը բացառիկման հրամասներ էր հրապարակել։ Այդ գործով հարցաքննված ԱԱՑ-ը Սահմանադրության հասարակական կարգի պահպանության ահաբեկչության դեմ ուղղված պայքարի գլխավոր վարչության նախկին պետ գեներալ մայոր Տիգրան Բարսեղյանը նշել էր, որ ոչնչացված նյութերը ուղիղ առնչություն ունեն մարտի 1-ի գործին։ Ցուցմունք եմ տվել և բացահայտել եմ մարտի 1-ի գործը, ամբողջովին բացահայտել եմ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի այլանդակությունը այն առնչությամբ, որ նրանք կանխամտածված ժողովրդին տարան սպանդի, ասել է գեներալ մայորը։ Նրա խոսքով մարտի 1-ի առավոտյան ժամը 6-ին ուշ կիրառելուց առաջ ԱԱՑ-ի նախկին տնօրեն Գորիկ Հակոբյանը հանձնարարել է ինչ-որ հիմքեր ստեղծել, բայց ինքը հրաժարվել է որոշում կայացրեց Ռոբերտ Քոչարյանի հետ կատարել Սերժ Սարգսյանի հանձնարարությունը ուշ կիրառելու վերաբերյալ, և պարզվում է, որ ԱԱՑ-ում ուշ կիրառելու հիմքերը ստեղծվել են ավելի ուշ, ապրիլ մայիսին տեղեկանքներ կազմելով։ Այնուհետև Գորիկ Հակոբյանն ինձ հանձնարարեց այդ փաստաթղթերի հիման վրա գրություն նախապատրաստել, հետին թվով այն ուղարկել ոստիկանություն, մենք դրանք ուղարկեցինք Հայկարությունյանին, այս փաստաթղթերի բնօրինակները նշումով պրեզիդենտ ու դալոժնը պահել են ԱԱՑ-ի սեյֆում, և հենց դրանք են ըստ Բարսեղյանի ոչնչացվել, երբ ինքն արդեն ԱԱՑ-ում չի եղել, կամ Կուտոյանն է ոչնչացրել, կամ Գորիկ Հակոբյանը, հնարավոր է Կարապետ Դավթյանի հանձնարարությամբ Կուտոյանն է ոչնչացրել, կամ Գորիկ Հակոբյանը թույլ չի տվել, որպեսի հասնի Կարապետ Դավթյանին, եզրակացնում է գեներալ մայորը։ Սակայն այսքանով համլել Բարսեղյանի բացահայտումները չեն սահմանափակվում։ Վերջինս մեր հետ զրույցում նոր մանրամասներ է հաղորդել Գորիկ Հակոբյանը ոչ միայն ոչնչացրել է մարտի 1-ին առնչվող փաստաթղթերը, այլ նաև մեր երկրին և պետությանը առնչվող շատ փաստաթղթեր։ Կմանրամասնենք, ինչ նյութերի մասին է խոսքը։ Դրանք վերաբերում են Հայաստանում միջազգային կազմակերպությունների կողմից և ընդհանրապես դիվանագիտական կառույցների կողմից Հայաստանին վերաբերող օժանդակություններին, Արցախի հիմնախնդրի տնտեսական հարցերի, ինչպես նաև մեր երկրի անվտանգությանը վերաբերող շատ հարցերին վերաբերող փաստաթղթերը ոչնչացրել։ Այդ բոլոր փաստաթղթերի օրիգինալները ես զեկուցել եմ իրեն, ինքը տանում զեկուցում էր երկրի նախագահին, բերում էր, պահում էր իր սեյֆում և հետո չէր վերադարձնում ետ, բայց ես դրանց կրկնօրինակները պահել եմ գործերում, դրանց վերաբերյալ ես լրացուցիչ հայտնել եմ մեր տեսչական ծառայությանը և խնդրել եմ հանդիպում, եթե անհրաժեշտություն լինի, ես դրանց վերաբերյալ տեղեկություն ներկասեմ և կասեմ, թե որտեղ եմ պահվում։ Եթե դրանք կարող են օժանդակել, իսկ դրանք կարող են օժանդակել մեր ներկայիս վարչապետին իր քաղաքական գծով, ես պատրաստ եմ դրանց տեղերը ասել, որպեսզի իրենք հայտնաբերեն և հրապարակեն։ Գորիկ Հակոբյանը իրապես պետական հանցագործություն է իրականացրել և ոչ միայն ինքը, այլ նաև Սերժ Սարգսյանի հանձնարարությամբ։ Երևի այդ փաստաթղթերը որոշել են ոչնչացնել, և թե ինչքան են ոչնչացրել, ինչն են պահել, դա ցույց կտա ծառայության քննությունը։ Ես ձեզ հիմա հստակ ասում եմ, որ այդ փաստաթղթերի բնօրինակները ինքը պահում էր իր մոտ և չէր վերադարձնում ինձ։ Երբ վարչապետը խոսում է ոչնչացված փաստաթղթերի մասին, երևում է, որ իրեն զեկուցել են։ Բացի մարտի 1-ից կան այլ ոչնչացված փաստաթղթեր, որոնց գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկատվությունը ես կարող եմ հայտնել, սա շատ կարևոր է։ Բազան մենք մեզ համարում ենք, չէ՞, քրիստոնյա ժողովուրդ։ Ուրեմն առնվազն Աստված ներկա է այդ խոսակցությանը։ Ըստ Աստվածաշնչի իմիջայլոց։ Եթե որևիցե մեկը դեմ է Աստվածաշնչին ու իմ ասածներին, ուրեմն պիտի որ ընդհանրապես իմիջայլոց վերաբերվի նաև քրիստոնյա ասածներին։ Տենց է ստացվում։ Ուրեմն սովետական միության ժամանակ Գյումրիում մի հիանալի գեղեցիկ ժամանակների համար արձանակ անցվել
Ես չգիտեմ, այդ արձանը, այդ որ ասում են ասելական դե կամ գիտեք ինչ, նախ Քրիսինեն պետական գործիչ չի, ում հրամանով կքանդեն արձան, մարդը հայտնում է իր կարծիքը, ասեմ ավելին, ինչ կապված է էներգետիկ դաշտերի հետ, դրական և բացասական էներգետիկ դաշտերի հետ, դա շատ լուրջ ուսումնասիրություններ է պահանջում, որից հետո նոր հնարավոր լինի խոսել, թե իրականում ինչ է, մարդ ասում, ինչքանով ճիշտ ասում, ինչքանով սխալի միջայլոց։ Բայց պետք է ամենակիչը այդ ամեն ինչի մասին ընդհանրական ինֆորմացիա ունենալ։ Ես հասկանում եմ Քրիստինեն ինչ է ասում։ Ես չեմ ասում, որ ես ընդունում եմ Քրիստինեն ինչ է ասում։ Չեմ ասում նաև, որ չեմ ընդունում ինչ է ասում, բայց ես հասկանում եմ ինչ է ասում։ Մարդ ասում է, նո, այն ինչ որ ասում ան հասկանում եմ ինչի իման վրա, իսկ խոսնել ինչքանով ես համաձայն կլինեմ կամ չէ, կամ կլինեմ նետրալ, դա իմ գործն է։ Բայց այստեղ մի հատ հետաքրքիր բան կա, ես ինչի համար եմ սենց խորքից գալիս, ուրեմն կոնկրետ եթե արձանից խոսենք, այդ արձանը այո խորհրդային միության ժամանակ է կանգնեցվել, հետաքրքիրը գիտեք որն է, ամենը իր ովքեր որ քննադատում են, իրենք էլ իրենց շատ դեպքում հակասում են, քննադատել կարող է հասարակ, մենք, ես, մյուսը, սենց դնենք քննադատենք, բայց երբ որ փորձում է քննադատել, փորձում են քննադատել մարդիկ, ովքեր որ որոշ պաշտոններ են զբաղեցրել ու այնքան էլ լավ չեն գիտակցում նրաման բաները, անգամ իրենց պաշտոնի ամբողջականությունը իրենց ժամանակ լավ չեն գիտակցել, այստեղ եմ ես ավել շատ նյարդայնանում, այսքան կան մարդիկ, որ կարան են էլ ասեն, համաձայն լինեն, չլինեն, քննադատեն, չքննադատեն, սա չի արդյունք, բայց կան մարդիկ, ու մարդ ասելը մի քիչ բարդ է, ովքեր որ երբ որ դու հանրային մարդ ես, երբ որ դու պաշտոն ես զբաղեցրել, երբ որ էսպես էնպես, դու մի քիչ պիտի կարողանաս միտքդ իմաստուն դասավորես, ոչ թե մանիպուլյատիվ եղանակով մարդկանց վրա սրելու։ Ուրեմն շատ պաշտոնավորներ, ովքեր որ ելույթ ունեցան ու ծնունդով թեկուզ գյումրեցի, իրենց ասեմ, դուք շատ պուճուր մարդիկ եք նախ, որ ձեզ համարենք գյումրեցի, անկախ նրանից ձեր պապան ու մաման գյումրեցի են, ձեր պապիկ տատիկը գյումրեցի են, թե ոչ, և երկրորդ դուք շատ պուճուր մարդ եք, որ